ենթամշակույթից հեռու մարդը, ինչպես է ստացվում հեռու մարդը մոտ է այդքան այդ անձին։ Ես քրեական մշակույթից հեռու եմ, ես քրեական ենթամշակույթի դեմ պարբերաբար հարցեր եմ տալիս ազգային ժողովում եւ նաեւ հարցումներ եմ կատարում եւ աշխատանք ենք տանում, որպեսզի քրեական ենթամշակույթը մեր երկրից արմատախիլ արվի, որևէ կապ։ Ինչպես։ Քրեական ենթամշակույթ կրող մարդը սեղան եք նստում։ Ես քրեական ենթամշակույթ կրող անձանց հետ սեղան չեմ նստում։ Ես կներեք, մի հատ բան ասեմ։ Տարբեր լուսանկարներ կարող լինեն։ Ինչի մասին է խոսքը։ Ես բազմաթիվ մարդկանց հետ լուսանկարներ ունեմ, դա չի նշանակում, որ ես կապ ունեմ քրեական ենթամշակույթի հետ։ Հիմա Մհեր Աղտոյանի մասին է հարցը, պատասխանը թույլ տվեք, կարաք միաժամանակ։ Դուք միաժամանակ 10 հոգով խոսում եք։ Ես գրկած նկար որևէ մեկի հետ չունեմ։ Հիմա տվյալ դեպքում Մհեր Աղտոյանի հետ լուսանկարը տեղի ունեցել տարիներ առաջ։ Մհեր Աղտոյանին ես չեմ հիշում երբեմ վերջին անգամ տեսել, դա եղել է հավանաբար 2 տարի առաջ։ Ընկերական հարաբերությունների կապի մասին անգամ իր հեռախոսի համարը չունեմ, ճանաչում եմ իրեն փողոցային պայքարից, ծանոթացել եմ եւ կարող եմ ասել այդքանը, որևէ կապի մեջ նրա հետ չեմ գտնվում։ Կներեք, չեմ ցանկանում նման հարցերի, նման մականունով հարցերին պատասխանել։ Կա, որ Ալեն Սիմոնյանը դիմել է շրջակա միջավայրի նախարարություն, որպեսզի ստուգեն արդյոք Վաչշորժան, որը ձեզ է պատկանում, արդյոք դա այդպես վարձակալության տրվել է, Սևան ազգային պահակում են, այն թե ոչ, ինչու՞ չէ։ Լուրերին, որ նման դիմում է եղել։ Շնորհակալ եմ։ Սևան ազգային պահակում է։ Որ ոլորտից են ձեզ, որ շրջանակներում։ Սևան ազգային պահակում է։ Ես արդեն ասացի խաղային ոլորտից, քրեական ենթամշակույթ կրող անձինք եւ թմրանյութերի բիզնեսի մեջ ներգրաված անձինք։